Հանրապետական պատգամավոր Գագիկ Մինասյանը համոզված է, գործարար Սամվել Ալեքսյանը թողել է բիզնեսը եւ ամբողջությամբ լծվել օրենսդրական գործունեությանը։ Համոզված եմ, որ եթե նա ունի այդպիսի բաժնետոմսեր, ապա անպայման ինքնաբերելի հավատարմագրային կառավարման։ Իսկ ինչի համար պարոն Ալեքսյանին տուգանեց տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, եթե նա թողել է բիզնես գործունեությունը։ Միգուցե ինքը, միգուցե համոզված եմ, բայց այդ ընկերության բաժնետոմսերի ինչ-որ մասի տերն էր։ Միգուցե պարոն Մինասյանը տեղյակ է, թե բիզնեսը թողնելուց հետո ինչ օրենսդրական նախաձեռնություններով է հանդես գալու պարոն Ալեքսյանը։ Ես չգիտեմ այն բոլոր պատգամավորների օրենսդրական նախաձեռնությունների մասին։ Փոխարենը պարոն Մինասյանը 100% համոզված է, ոչ իր խմբակցության անդամ Վարդանոս Կրանյանի հիմնադրամի ֆինանսական գործունեությամբ իշխանությունները հետաքրքրվում են ոչ քաղաքական պատճառներով։ Խնդիրը գտնվում է իրավական հարցության մեջ։ Հետաքրքրվեցինք, Գագիկ Մինասյանը տիրապետում է Վարդանոս Կարանի դեմ հարուցված գործի մանրամասներին, պարոն Մինասյանը վստահեցրեց, որ չի տիրապետում, այդ դեպքում ինչու է համոզված, որ տեղի ունեցածը քաղաքական հետապնդում չէ։ Պարոն Մինասյանը հարցը թողեց անպատասխան։ Իդեպ լրագրողները հետաքրքրվեցին, ինչու վերադարձավ Երևանի քաղաքապետի պաշտոնից խայտառակ ձևով հեռացված Գագիկ Բեգլարյանը։ Ինքը դրսևորել է բավականին լուրջ կազմակերպչական կարողություններ։ Գագիկ Մինասյանը համոզված է, որ տրանսպորտի եւ կապի նախարարի պաշտոնում նույնպես պարոն Բեգլարյանը կկարողանա դրսևորվել այնպես, ինչպես դրսևորվեց Երևանի քաղաքապետի պաշտոնում։ Մայր Արշակյան, Ֆելիքս Գալստյան, ԱՊՖ։